ունիս ծվերային աշխատավարձի ինստիտուտ, երբ որ մի աշխատավարձ գրանցվում է, բայց այլ աշխատավարձ վճարվում է։ Եվ մենք այս խնդրի լուծման իմաստով էլ լրջագույն հաջողությունների ենք հասել, որովհետև 2021 թվականի մարտին 2018 թվականի համեմատությամբ մենք համընդհանուր աշխատավարձի ֆոնդի 36%-ով ավելացում ունենք, ընդհանուր 34 միլիարդ դրամով։ Եվ ընդ որում մենք 19-20%-ով շուրջ ունենք մեկ մարդու միջին աշխատավարձի ավելացում։ Եվ ամենակարևորը, տեսեք, շատ խոսվում է նրա մասին, եւ մենք 2018 թվականին այս օրենսդրական փոփոխությունը անելիս ասում էինք, որ կտեսնեք, որ կգա ժամանակը, որ մենք ավելի քիչ հարկային դրույք հաչավով, այսինքն ավելի ցածր դրույքով ավելի շատ հարկ կվճարենք։ Եվ դա այսօր իրականություն է, որովհետև ավելի քիչ հարկային դրույք հաչավով 2021 թվականի մարտին 2018 թվականի համեմատ 4 միլիարդով ավելի շատ եկամտային հարկի հավաքագրում է իրականացվել։ Սա կարևորագույն ինստիտուցիոնալ, եթե կուզեք, հեղափոխական բարեփոխում է, որ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Բայց ես էլի ուզում եմ ասել, խոսելով բիզնես կառավարություն հարաբերությունների մասին, օրինակ եթե դուք բացեք 4-5 տարի առաջվա մամուլը, կտեսնեք, որ ամեն շաբաթ հրապարակումներ են այն մասին, թե ինչպես է հարկայինը ավել գումար ուզում տնտեսվարողից։ Այսպես ասած, դրա անունը դրել էին գերավճար, այսինքն օրենսդրությամբ սահմանված հաշվետվությամբ բիզնեսը պետք է 100 դրամ վճարի, բայց բիզնեսից ուզում են վճարել 120 կամ 150 դրամ, որպեսզի հարկային եկամուտների պլանը կատարեն։ 2018 թվականից հետո ընդհանրապես բոլորը մոռացել են, որ այդպիսի թեմա երբևէ Հայաստանի Հանրապետությունում գոյություն է ունեցել։ Դուք այսօր չեք տեսնի մի բիզնեսմեն, մի բիզնես, որ ասի, որ կներեք, հարկայինը իրանց քերում է 1000 ներողություն այդ բառից համար և ավել գումարներ է ուզում։ Եթե նույնիսկ այդպիսի դեպքեր լինեն, համոզված եղեք, որ այդ դեպքերը հետագայում բողոքարկման հանձնաժողովում, հենց պետական եկամուտների կոմիտեում այդ բոլոր դեպքերը կլուծվեն։ Բոլորը մոռացել են, որ Հայաստանի Հանրապետության տնտեսության 30 տարվա պատմության մեջ ամենաակտուալ թեմաներից մեկը այսպես կոչված փայ մտնելու թեման էր։ Դուք 2018 թվականից հետո լսել եք, որ որևէ մեկը որևէ տեղ փայ մտնի որևէ բիզնեսի մեջ։ Դուք որևէ տեղ լսել եք, որ որևէ մեկը մտածի իր սեփականությունը կշարունակի մնալ, թե ինչ որ մեկը կգա եւ կասի, որ գիտես ինչ, այս սեփականության 10% կամ 5% կամ 50% կամ ամբողջը իմն է։ Կա այդպիսի դեպք, որևէ մեկը այդպիսի դեպք գիտի, իհարկե չկա։ Եվ չկա, եւ բնականաբար մոռացվել է։ Եվ այս ֆոնին ասում են, կառավարման բոլոր ոլորտներում ձախողեց կառավարությունը եւ այդպես եւ այլն շարունակ։ 2019 թվականին մենք 43%-ով 2019 թվականի արդյունքներով 43%-ով ավելացրել ենք պետական բյուջեի եկամուտները։ Պատկերացնում եք, մի տարվա ընթացքում երկրում 43%-ով ավելանան պետական բյուջեի եկամուտները։ Էլի կրկնում եմ, հարկային դրույքաչափերի եւ հարկային բեռի նվազեցման պայմաններում։ Բոլորը մոռացել են, որ Հայաստանի Հանրապետությունում եղել են մենաշնորներ, որ եղել են մարդիկ, ովքեր իրավունք են ունեցել կոնկրետ ինչ-որ բան ներմուծելու, և մյուսները իրավունք չեն ունեցել։ Այդ թեման չկա, որև մեկը լսել է 2018 թվականից հետո, որ որև մեկը ինչ-որ բան ներմուծելու կամ արտահանելու մենաշնոր ունի։ Չի կարող լինել այդպիսի բան։ Մենք հարկային հավաքագրումների առումով, այո, բազմաթիվ բաներ կան, որ երրորդ հանրապետության պատմության ընթացքում տեղի են ունեցել առաջին անգամ։ Նույնիսկ ետպատերազմական և ճգնաժամային այս շրջանում, արդեն հրապարակել եմ այդ թիվը, մենք մեկ ամսվա հարկային հավաքագրումների բացարձակ ռեկորդ ենք սահմանել։ Երրորդ հանրապետության գոյության ողջ պատմության ընթացքում չի եղել մի ամիս, որ մի ամսվա կտրվածքով 180 միլիարդ դրամ հարկային եկամուտ ապահովի։ Եվ
ուզում եմ էլի հիշեցնել, որ 2019 թվականին մենք արձանագրել ենք վերջին 10 տարվա համար ամենամեծ տնտեսական աճը Հայաստանի Հանրապետությունում, որը ամենաբարձր տնտեսական աճն ա եղել ողջ եվրոպական տարածաշրջանում։ Ամենակարևոր ինստիտուցիոնալ փոփոխություններից մեկը, որ մենք արել ենք, եւ դա այո, չեմ վախենա ասել, դարակազմիկ փոփոխություն է, այն փոփոխություններն է, որ մենք արել ենք գույքահարկի ռեժիմում։ Մենք գույքահարկի վերաբերյալ օրենսդրության մեջ կատարել ենք փոփոխություններ, որոնք եւ քաղաքական, եւ ֆիսկալ, եւ սոցիալական արդարության առումով լրջագույն խնդիր ենք մենք լուծել։ Հիշում եք, երբ որ ասում էինք, որ համահարձ եկամտային հարկ ենք սահմանում, մեզ քննադատում էին, ասում են, բա սոցիալական արդարության սկզբունքը ուր մնաց։ Մենք ասում ենք, որ սոցիալական արդարության սկզբունքը աշխատավարձով չի լուծվում, որովհետև մենք չգիտենք մարդ, որը միլիոնատեր չի լինում այդպես, միլիոնատեր է դարձել աշխատավարձով, իսկ մարդու միլիոնատեր կամ սոցիալական այլ խավի ներկայացուցիչ լինելը երևում է առաջին հերթին գույքով և գույքի նկատմամբ հարկային պարտավորությունների տարբերակվածությամբ է, որ մենք պետք է սոցիալական արդարության բաղադրիչը ներմուծենք Հայաստանի Հանրապետություն։ Բայց ուրիշ բան եմ ուզում ասել, խոսք է գնում տարածքային համաչափ զարգացման մասին, խոսք է գնում շատ երկար ժամանակ համայնքների զարգացման մասին։ Մենք գույքարկի մասին օրենսդրության փոփոխությամբ լրջորեն ուժեղացրել ենք տեղական ինքնակառավարման ինստիտուտը, որովհետև այսուհետև համայնքային բյուջեները կունենան բոլորովին այլ հնարավորություններ, բայց ըստ էության այստեղ կա մի շատ լրջագույն գործարք, որի մասին ես կանդրադառնամ, և գույքահարկի ինստիտուտի մեջ մեր կատարած փոփոխությունը բերելու է նաև կրթական ասպարեզում հեղափոխական փոփոխությունների, և այդ պրոցեսը սկսված է, որին ես կանդրադառնամ ավելի ուշ։ Շատ է խոսվում այն մասին, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը